դատավարությունը, այնուամենայնիվ, կայացավ ռուսական ռազմաբազայում, չնայած այդքան դժգոհություններին, իրավահաջորդների եւ նաեւ ձեր դժգոհություններին, ընդհանուր առմամբ այս պրոցեսին ինչպիսի գնահատական կտաք եւ այսպիսի պայմաններում արդյոք պետք է անցկացվի այսչափ կարևոր դատավարություն? Միանշանակ նման պայմաններում դատավարությունը չպիտի կայանար եւ մենք ժամանակին բարձրաձայնել էինք, որ այս դահլիճում լինելով գտնում ենք, որ դատավարությունը այս դահլիճում չի կարող անցկացվել։ Մեզ ճիշտ ասած խոստացվել էր, որ նորմալ պայմաններ կապահովի, պայմանները ամենևին նորմալին նույնիսկ մոտ չեն եւ հնարավոր չի ուղղակի այս դահլիճի պայմաններում ապահովել այսպիսի դատավարության հրապարակայնությունը, որովհետեւ մենք ինքներս տեսնում ենք, թե լրագրողները ինչպիսի ծանր պայմաններում են աշխատում, եւ մենք էլ որպես տուժողների իրավաճնորդների ներկայացուցիչներ այդ պայմաններում չեմ կարողանում աշխատել, եւ մենք պատրաստվում ենք հարց բարձրացնել այժմ դատարանի առաջ, քանի որ մենք շատ ավելի կարեւոր խնդիր ունենք բարձրացնելու բարձրաշնորհության մասով նկատի ունենք, այո, Պերմյակովի սատանիստ լինելու հանգամանքի առումով, որպեսզի ստացվեն համապատասխան փաստաթղթեր, եւ այժմ մենք պատրաստվում ենք հարց վերցնել դատարանի առջեւ, որպեսզի նորմալ պայմաններ ապահովեն դատավարության մասնակիցների եւ նաեւ այն անձանց համար, ովքեր ցանկանում են լինել դահլիճում եւ հասկանալ, թե ինչ է կատարվում, որովհետեւ շատ բան նույնիսկ մեզ լսելի չէ, երբ որ մենք բավականին մոտ ենք նստած դատավորին։ Ընդունելի է, որ հայկական կողմին է հանձնվել գործն ամբողջությամբ ավետիսյանների սպանության մասով, բայց ռուսական ռազմաբազայի տարածքում է այն իրականացվում, այսինքն սա որքանով է ընդունել։ Իհարկե, երբեմն դատարանը կարող է արտագնել դատական նիստեր անել, խնդիրը դրանում չէ, խնդիրը նա է, որ դատարանը պետք է նորմալ պայմաններ ապահովի, որ եւ բացի դրանից, ինչպես մեր գործընկերը հարց բարձրացրեց, այդ դատարանը, արտագնան նիստը Հայաստանի Հանրապետության դատարանն է այդտեղ նիստ վարում, եւ այդտեղ պետք է զինվորականներ ռուս չլինեն, այսինքն ըստ էության այստեղ ռուսական կողմը որևէ կերպ պետք է ներգրավված չլինի, եթե Պերմյակովը գտնվում է ռազմավազայի տարածքում ու դատարանը չգիտես ինչու որոշել է, որ ոչ թե Պերմյակովը պետք է բերվի Հայաստանի Հանրապետության դատարան, այլ դատարանը պետք է արտագնա նիստանի, գոնե պետք է ապահովեր, որպեսի պայմանները լինեն այնպիսին, որպեսի տանելի լինեն բոլորի համար եւ ապահովի հրապարակային դատավարություն։ Նախաքննության ընթացքում ինչ կարեւոր հանգամանքներ են պարզվել, որոնք դատարանում պետք է հնչեցվեն եւ դրանք գործին էական նշանակություն կտան։ Բազմաթիվ հարցեր բարձացվել են մեր կողմից եւ նաեւ նախաքննության ավարտի կապակցությամբ համապատասխան միջնորդություններ ենք ներկայացրել։ Ես գտնում եմ, որ գլխավոր հարցը, որը տվեց ամենայն դեպս մեծ պատասխաններ այն առումով, թե ինչու է Պերմյակովը վերջին հաշվով այս սպանությունը կատարել, դա նա էր, որ նա ունի որոշակի առողջական խնդիրներ եւ որ անձը սատանիստ է, որը ամենակարևոր հանգամանքն էր։ Փաստորեն սատանիստ անձը, որը նաեւ ունի առողջական խնդիրներ, ծառայում է բանակում, ավելին ծառայում է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ ավելին նրան զենք է տրամադրվել, ավելին հսկողություն չի եղել, որպեսզի նա այդ զենքով Հայաստանի Հանրապետության տարածք դուրս չգա եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ ոտնձգություն չկատարի։ Սա ամենագլխավոր խնդիրն է եւ մենք այս գործով ոչ միայն տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչ լինելով պաշտպանելու ենք այս գործով նրանց շահերը մեղադրելու առումով, այլ նաև ամեն ինչ անելու ենք, որպեսի հարց բարձացվի, որ նման այլևս հանցագործություններ չկատարվեն, այսինքն կանխվի այն բոլոր իրավիճակները եւ նաեւ պայմանները, որոնք կարող են պատճառ լինել, որպեսի հետագայում կատարվեն հանցագործություններ։ Մենք գիտենք, որ սա առաջի դեպքը չէ, երբ որ ռուսական ռազմաբազայի համապատասխան զինծառայողները կատարել են սպանություններ եւ դրա մասին հայտնի է նաեւ հանրությանը, նաեւ իրենք իրենց նկատմամբ իրար մեջ էլ սպանություններ են կատարում, այսինքն մենք միշտ բարձրաձայնել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ծառայում են այնպիսի զինծառայողներ, որոնք ըստ էության Հայաստանի Հանրապետություն են բերվում որպես աքսորավայր։ Սա անընդունելի է մեր համար եւ մեկընդմիշտ ռուսական կողմը պետք է հասկանա, որ Հայաստանի Հանրապետությունը իրենց համար աքսորավայր չի կարող ծառայել եւ Հայաստանի Հանրապետությունում պետք է իրենց լավագույն զինվորները գան ծառայելու, եւ բացի դրանից իրենք պետք է շատ հետեւողական լինեն, որ նման դեպքեր, որ հիվանդությամբ տարապող անձ, որին զենք ուղղակի հակացուցված է եղել տրամադրել,
չբերվեն Հայաստանի Հանրապետության տաս և նրանց զենք չտրամադրվեն։